եթե հիմա աշխատեցրեք։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցությունից սահմանին արյունալի սրացումներից հետո իշխանությունը կոչ է հնչում դիմել հապքին։ Պատգամավոր Արամ Վարդևանյանը չի մոռացել անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հայտարարությունը, թե ղազախական դեպքերի ժամանակ կառույցում նախագահող Հայաստանը առաջին անգամ աշխատեցրել է հապք մեխանիզմները։ Ցույց ենք տվել, թե ինչպես պետք է աշխատի եւ համոզ հույս ունենք, որ հետագայում, եթե Հայաստանը նման իրավիճակում հայտնվի, ապա կստանա համապատասխան օգնություն։ Պաշտոնապես հայտարարվել է, Հայաստանի ինքնիշխան տարածքներ թափանցել են ադրբեջանական ուժեր, դատախազությունը տարածքային ամբողջականությունը խախտելու փաստի առիթով քրեական գործ է հարուցել։ Հապկին դիմելու իրավական բոլոր հիմքերը կան, պնդում է Վարդևանյանը։ Երբ դիտարկում ենք Ղազախստանի իրավիճակը, այնտեղ ամեն դեպքում դեռևս հստակ չի, թե որ պետության կամ պետությունների միավորումն է, որ այդ միջամտությունը կատարել է Ղազախստանի տարածքում, իսկ հապ պայմանագրի համաձայն 4-րդ հոդվածը շատ հստակ ասում է, եթե կա որևէ տեսակ ագրեսիա, մի հատ էլ բացահայտում են ագրեսիան որն է, որ օրինակ զինված, ներխուժում, հարձակում, այդ դեպքում պետություններից մեկը հապք անդամ կարող է դիմել եւ դա իրենից ենթադրելու է կոնկրետ անհապաղ գործողություններ, այդ թվում նույնիսկ զինվորական օժանդակությունը։ Հիմա Հայաստանի Հանրապետության իշխանությունները այս դեպքում տվել են Ա գնահատական, թե ինչ է տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության դեպքում։ Այն է ապօրինի ներխուժում, եթե սա չի ագրեսիան, կներեք, ուրեմն մենք ագրեսիա բառը չգիտենք ինչ է։ Բա խոսքի արժեքը ուր մնաց, հայտարարում է Վարդևանյանը, դիտարկելով չդիմելու սցենարը։ Կներեք, էլի, այսինքն մեր պաշտոնյաները ավելի սրտացավ են Ղազախ բնակիչների կամ Ղազախստանի սահմանադրական կարգի նկատմամբ, քան Հայաստանի Հանրապետության պետականության, ինքնիշխանության, տարածքների անձեռմխելիության եւ հայ մարդու կյանքի նկատմամբ։ Կա հապքին դիմելու պաշտոնական գործընթաց, թե ոչ գերատեսչություններից հնարավոր չեղավ ճշտել, թե արտգործնախարարության, թե անվտանգության խորհրդի մամուլի քարտուղարները հեռախոսազանգերին չպատասխանեցին։ Որևէ մեկի կարիք այս պահի դրությամբ չկա։ Իշխանական քաղաքացիական պայմանագրից ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովի անդամ Արմեն Խաչատրյանի համար ընդդիմադիրների առաջարկությունը ընդունելի չէ, որևէ կառույցի, այդ թվում հապքի կարիքը չի տեսնում։ Երեկվա ռազմական գործողությունները, որոնց ընթացքում ըստ պաշտպանության նախարարության 3 զինվոր զոհվեց, ադրբեջանցիներն էլ ԱԹՍ-ներ դրեցին գործի, Խաչատրյանի խոսքով մեջբերում լոկալ բնույթի էին։ Հապքին դիմելու անհրաժեշտությունը ըստ ինձ կկայանա այն դեպքում, երբ այնպիսի ագրեսիա կլինի, որի դեպքում երկրի զինված ուժերը իզորու չեն լինի, նման լոկալ միջադեպում երեկվա տեղի ունեցած հայկական զինված ուժերը բավականին համարժեք, այսպես մեղմ ասած, արձագանք են տվել։ Հապքը ոչ միայն 44-օրյա պատերազմի ընթացքում չարձագանքեց, այլև Հայաստանի պաշտոնական դիմումի պայմաններում։ Անցած տարվա մայիսին Հայաստանի տարածք ադրբեջանական զինուժի ներխուժման օրերին միայն ընդհանրական հայտարարություններ եղան, թե ուշադիր հետևում են իրավիճակին։ Հավաքական անվտանգության խորհրդում այն ժամանակ Տաջիկստանն էր նախագահում, հիմա հենց Հայաստանը։ Իսկ մայիսից իրավիճակ չի փոխվել, հիշեցրեցին Խաչատրյանին։ Հայաստանի վարչապետն անգամ հայտարարել է 41 քառակուսի կիլոմետր հայկական տարածք օկուպացնելու մասին։ Մայիսին եւ հիմա նույնը չէ, մայիսին կար ագրեսիա կոնկրետ, ակտիվ գործողություններ եւ վտանգ կար, որ կարող էր ծավալվել։ Պատերազմական գործողություններ այս պահի դրությամբ քիչ պասիվ է, պասիվ իրավիճակ է, չհաշված այս լոկալ ռազմական իրավիճակները, եւ խնդիրը այժմ փորձ է արվում լուծել դիվանագիտական ճանապարհով։ Տարածաշրջանում խաղաղության դարաշրջան բացելը Նիկոլ Փաշինյանի նախընտրական խոստումներից էր։ Սոչիում անցած տարեվերջին կայացած Փաշինյան-Ալիև-Պուտին հանդիպումից հետո ընդունված երկկողմ հայտարարությամբ էր ամրագրվել, թե պայմանավորվել են քայլեր ձեռնարկել հայ-ադրբեջանական սահմանին կայունության եւ անվտանգության մակարդակը բարձրացնելու ուղղությամբ։ Իսկ Փաշինյան-Ալիև-Բրյուսելյան դեմարդեմ հանդիպումից հետո Եվրոպական խորհրդի ղեկավարը հայտարարել էր, թե հնարավոր միջադեպերը կանխելու համար իր միջնորդությամբ Հայաստանի եւ Ադրբեջանի պաշտպանության նախարարների միջև կապ է հաստատվել։ Իշխանական պատգամավոր Արմեն Խաչատրյանն ասում է, կապը գործում է, իսկ պարբերաբար հայտարարվող, բայց չհաստատվող խաղաղությունը խախտելու համար մեղքի սլաքն ուղում է Ադրբեջանի կողմը։ Այս կարծիքով իհարկե գործում է։ Այսինքն այդպես նաեւ երեք կանխվեց։ Կոնկրետ չեմ կարող ասել, ում հետ ինչ կապ եւ ինչ միջամտություններ, բայց իհարկե ցանկացած դեպքում այդ կապը գործի է դրվում եւ
Փորձում է դիվանագիտական ճանապարհով նաև հարցը լուծել եւ ոչ թե ռազմական էսկալացիայի տանել։ Եթե Հայաստանի իշխանությունները կարծում են, որ Ադրբեջանը կամ Թուրքիան խաղաղության կգնան, սխալվում են, կարծում է ընդդիմադիր մյուս, պատիվ ունեմ խմբակցությունից Տիգրան Աբրահամյանը, միևնույն ժամանակ անհրաժեշտ համարելով բանակցությունները։ Բավականի մեջ հաջողախոսություն կանեմ, եթե նշեմ, որ այս իշխանությունում գտնվող որոշում կայացողները անլուր մարդիկ են եւ ի վիճակի չեն տեր կանգնելու գոնային հայտարարություն, որոնք որևէ ձևով հնչեցրել են։ Իրականության մեջ պետք է հասկանան, որ Ադրբեջանի հետ գոնե այս փուլում նորմալ հարաբերություններ կարգավորելու հնարավորություն չկա։ Հապկի միջամտության անհրաժեշտությունը կա թե ոչ ընդդիմադիր պատիվ ունեմի падգամավորը ձեռն պահ մնաց կոնկրետ պատասխան տալ։ Ասած դրա համար պետք է գնահատել սպառնալիքները, իսկ շատ հարցեր, օրինակ կան արդյոք ադրբեջանական հատվածում ձորքի կուտակումներ, պարզ չեն։